Ձեր կարծիքով դատարանները, դատավորները պաշտոնյաների հրահանգով վճիռներ կայացնում են։ Միանշանակ դատարանները լրիվ պատկանում է վարչապետին մեր, այսենց ասած, ազիջան։ Քիչ ենք տեսնում ինչ է կատարվում։ Ամբողջ երկիրը քարուքանդ է եղել։ Ամբողջ երկիրը, երիտասարդություն չի մնացել։ 15 թվականին, երբ որ Արևմտյան Հայաստանում թուրքերը կոտորում էին հայերին, սկսում էին եկեղեցականներից, մտավորականներից, ազնվականներից։ Հիմա նույնի կրկնությունն է։ Եթե մի մարդ կանգնի, ասի երկրի ղեկավար, որ ցեղասպանություն չի եղել, որ աշխարհը ճանաչել, ինքը իրան հակայա գնում։ Գնանք անուն ազգանուն հայրանունով գտնենք ով ա եղել։ Սուլթանը սպանել է բանին, Հայկուշի ժառանգ, ամոթ ա, խայտը յանում ինքը բան ա էլի անում, երկիր ա ղեկավարում, յանում թազաբալը կամ են բանը, կրթության նախարարը, ԿԳՄՍ-յա, то есть ինչ ա, հայն մեր գեղեցկուհին հրաշքը, կրթության գիգանտը, որ կարելի է ասել, Մեսրոպ, միևնույն ա, հանեն, չհանեն, Արարատն էլ ա մերը, Մեսրոպն է, այն որ գրում կարդում են, էդի Մեսրոպն ա այդ տառերը գրել, գտել, ինչ մի թազա էվրիկա են հայտնագործում, ինչ մի թազա գիտություն են մտցնում։